Բարերեկո բոլորին, խնդրում եմ մի հատ մեկնաբանություն գրեք, եթե ձայնը նորմալ է։ Չեմ սպասելու, հավաքվեն, չհավաքվեն, բացարձակապես էական չէ այս պահին, որքան մարդ կլսի։ Ես վստահ եմ, որ ասելիքս շատ արագ տարածվելու է։ Այսօր ես ընդամենը 3 թեմաների շուրջ եմ խոսելու, որոնք ծայրաստիճան կարևոր են, առաջի հայացքից կարծես թե նշանակալի չեն, բայց առաջ թեման, որ ամենակարևորն է այսօր մեզ համար, դա հայրենալքված ցեղասպանության ենթարկված հայերի հանդեպ, ովքեր ժամանում են Հայաստան Արցախից, նրանց հանդեպ սկսած տեղեկատվական տերորն է, որին անպայման պետք է անդրադարձ կատարեմ։ Երկրորդը քայլերից մի քանիսի մասին կխոսեմ, ինչ է անհրաժեշտ անել, որպեսզի այս իրավիճակից դուրս գանք, և կներկայացնեմ, թե իրականում կոնկրետ Թուրքիան ինչ նպատակներ է հետապնդում տարածաշրջանում, ու խոսքը ոչ միայն Կովկասի մասին է, Անդրկովկասի մասին է, կամ հայկական լեռնաշխարհի հատվածի մասին է, այլ այդ թվում և արաբական թերակղզու մասին է։ Եվ այսպես արդեն 125 հետևորդ ունենք, հետևում են ուղիղ եթերին։ Ես ուզում եմ անդրադարձ կատարեմ այն մեդիա տերորին, որ այսօր տեղի ունենում, քարոշչություն է գնում, արդեն իսկ պարակտված, մասնատված ազգին փորձում են հիմա էլ բաժանել նիկոլական ընդդիմադիրներ հարաբերություններից, չնայած իմ դիրքորոշումը գիտեք, որ գոյություն չունի ընդդիմություն, որպես այդպիսին Հայաստանի Հանրապետությունը, որովհետև նրանք բոլորը նույն երկն են երգում և միևնույն երկի տակ են պահում, բոլորը առանց բացառությունների, և դուք տեսնում եք, թե ինչպես կրկնվեց նոյեմբերի 9-ի պատմությունը և նրան հետևած իրադարձությունները, սցենարը նույնն էր, պետք էր ընդամենը հավանական մաքուր ազգային շարժումը իրենց իսկ հայտնվելով աղավաղել, թույլ չտալ, որպեսի հայությունը ոտքի կանգնի, ուղի վնասված ողնաշարը, սրբի Հայաստանի Հանրապետությունը կեղտից, կեղտարյուններից, դավաճաններից, սրբապիղծներից, Արցախը վաճառածներից, գործակալներից, կարևոր չի, թե որ ուղղության գործակալ է ինձ համար, բացարձակապես տարբերություն չկա, դրանք արև մտամետ են, ռուսամետ են, չինաստանամետ են, նրանք բոլորը մետ են և մոլ են, իսկ դրանք հիվանդություններ են, որոնք շուրջ 200-300 տարի հետապնդում է մեր ազգին։ Իմ կարծիքով, իմ խորին համոզմամբ, ժամանակը, որ մենք սթափվենք և ամենակարևոր ընտրությունը կատարենք, հարց չտանք, թե ուր ենք գնում, այլ հայտարարենք, որ որևէ տեղ չենք գնում, մենք մնում ենք Հայաստանում, Հայաստանը մեր բնորանն է, Հայաստանը մարդկության, քաղաքակրթության բնորանն է և սկզբաղբյուրն է, ուստի մենք տիեզերական պարտավորություն ունենք, որպեսզի տեր կանգնենք մեր հայրենիքին։ Հիմա ավելի կոնկրետ, երևի նկատել եք, որ հիմնականում այն պրոպագանդան, որ տեղի ունենում, հատկապես TikTok-յան ալիքներով, Instagram-յան ալիքներով, այդ թվում և այնքան են լկտիացել, որ Facebook-յան ալիքներով էլ են արդեն չեն ամաչում իրենց դիմակները պատրել, խոսում են ակնհայտ պառակտման մասին, Ղարաբաղցիներ և այլն և այլն, նաև առաջ այդ բնորոշում այդ բառը օգտագործել պետք չի, որովհետև հայերեն է պետք խոսել, իսկ շատ կարևոր է լեզվամտածողությունը, Ղարաբաղ սև այգի, մեր հետ որևէ կապ չունի, Արցախն է մեր հայրենիքը, և մենք դա պետք է հայտարարենք համայն մարդկությանը, Արցախ նշանակում է աստվածային անտառ, Էդեմ, մենք զիջեցինք իշնորիվ դավաճանների, որոնց թույլ էինք տվել, որ մեր մեջ աճեն, մեր մեջ այո աճեն իրենց նմաններին, բազմանան, մենք թույլ տվեցինք, որպեսի աստվածային այդ պարգևը հայտնվի ժամանակավոր թշնամու տիրապետության տակ, շեշտում եմ ժամանակավոր, ինչու ժամանակավոր և ինչպես այդ հարցը լուծել ես, և վսկասեմ, բայց հիմա անթույլատրելի է, արգահատելի է, մենք թույլ չպիտի տանք, որ ինչ-որ երևանցիներ չակերտավոր հայտարարեն, որ արցախցիները հայ չեն, թուրքի խառնորդներ են, իգիտություն տգետների, նմանատիպ թուրք ջհուդների խառնածինների, արցախցիները 7000 տարուց ավել,
Երբեք չեն խառնվել որևէ ազգերի հետ, այնքան համատարած, որքան այդ նույնը եղել է այսօր Երևանում բնակվողներից շատերի հետ։ Ավելին, նման քարոշցություն են իրականացնում նրանք, ովքեր ի տարբերություն բարոյական հայուհիների, ովքեր ինքնասպան էին լինում, որպեսի թուրքի լծի տակ չլինեն, չբռնաբարվեն թուրքի կողմից, սրանց տատերը բռնաբարվել են ու հաճույք են ստացել։ Ու դրա համար ծնվել են հիմա նմանատիպ թուրք ջհուդական խառնածիններ, որոնք պարակտում են մեր ազգը։ Եվ սա ամենակարևորը, սա ուղղակի անհատական հասարակական մակարդակի երևույթ չէ։ Սա ինստիտուցիոնալ կառավարվող հիմքեր ունեցող քարոշցություն է։ Ինչու? Որովհետև արդեն իսկ հայաթափված սպիտակ ցեղասպանության ենթարկված Հայաստանը, ինչու սպիտակ ցեղասպանության, որովհետև միջազգային իրավունքի մեջ գրված է բնորոշման մեջ, թե ինչ բան է ցեղասպանությունը, եթե մարդկանց խմբերի համար ստեղծվում են կյանքի հետ անհամատեղելի պայմաններ, ապա դա ևս կարելի է կոչել ցեղասպանություն։ Ուստի շուրջ 30 տարի Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որոնք ուզուրպացրել են Հայաստանի Հանրապետությունը, իրականացրել են սպիտակ ցեղասպանություն մեր ազգի հանդեպ։ Հետևաբար, արդեն իսկ ցեղասպանված, սպիտակ ցեղասպանության ենթարկված, իսկ Արցախում բարի զբունի իմաստով ցեղասպանության ենթարկված ժողովրդին հիմա փորձում են մեդիա տերորի միջոցով թույլ չտան իրենց հայրենիքի մի մասը դառնալ, որովհետև լավ մի կտորը կորցրեցին հայրենիքի, իսկ ով է ասել, որ Արցախը Հայաստան չէ։ Ինչ է, եթե մի հատ վիժված գնաց հայտարարեց ու դա սուտ դուրս եկավ, նշանակում է Արցախը Հայաստան չի։ Արցախը ոչ միայն Հայաստան է, Արցախը մեծը նժդե անվանում էր հայոց ողնաշարը Սյունիքի հետ միասին։ Մենք թույլ տվեցինք, որ այդ ողնաշարը ջարդեն։ Արցախը վահանն է հայքի, Հայաստանի, Սյունիքի հետ միասին։ Մենք այդ վահանը հանձնեցինք, բացեցինք դարպասները դեպի Սյունիք, և հիմա ասում ենք, որ արցախցիները այստեղ տեղ չունեն։ Մարդ որքան վիժված պետք է լինի, որ այս տարապանքների միջով անցած մարդկանց հայրենադարձության պարագայում նմանատիպ հայտարարություններ անեն։ Սա առնվազն ինստիտուցիոնալ հիմքերի վրա դրված քարոշցություն է։ Ես ուրشادիր հետևել եմ, նայել եմ տեսանյութերը, թե ինչպիսի անբարոյական պիղծ երևույթներ են TikTok-ները նմանատիպ մոտեցումներ դրսևորում եւ հայտարարություններ անում։ Հայհոյախառն ներողություն ցերետելի չէ դաժը, ոչ է տեցիկ ռուգի պարսիկ շոֆերներին սпасարկող մակարդակ չի սրանք։ Գիտեք ինչ, շների, որ կրվացնում են գյուղերի մեջ, շները հայտո հանգստանալու կարիք են ունենում։ Այս սրանք այդ շների սпасարկող տեսակն են, այդ հայհոյախառն հայերեն։ Ես գետնին եմ մտնում որպես հայ տղամարդ, որ հայ կնոջ բերանից հայհոյանքներ են լսվում։ Ինչքան պիղծ պետքա դու լինես, ինչքան պիղծ մարդ պետքա լինի, որ հրապարակային հայհոյախառն կին կոչվի, աղջիկ կոչվի ու նմանատիպ բաներ անի։ Դուք հայ չեք, դուք ջհուդ եք, խառնացի։ Ուսաթող որևէ մեկը չասի, որ հակասեմիտություն է եւ այլն եւ այլն։ Ես հրեաներին չեմ ոչինչ չեմ ասում։ Ես խոսում եմ ջհուդացման մասին, կարևոր չի թե մարդը ինչ ազգություն ունի, ինչ ժողովուրդ է ներկայացնում։ Յուրաքանչյուր ժողովուրդ, յուրաքանչյուր ազգի ներկայացուցիչ կարող է ջհուդի վերածվել։ Դա պղծության համակարգին միանալու երևույթ է։ Եվ այո, մեզանումը հավոր շատացել են նմանները, թրքաջհուդները, երի թուրքերի ծորներու ծորների թորները։ Ու դա մեր մեղավորությունն է, որ մենք թույլ ենք տվել, որ նման բան լինի։ Ես հիմա դիմում եմ Հայաստան վերադարձած, իրենց հայրենիք վերադառնող, մի հայրենիքի կտորից մյուս հայրենիք վերադարձող արցախցիներին։ Իմ սիրելի, պաշտելի, խիզախ, հպարտ արցախցիներ, տուրք չտակ նման բամբասանքների, որևէ պարագայում տուրք չտակ, թույլ չտակ։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, թքեք նմանների դեմքին։ Ինչ ա ստացում, ես կիրովականցի եմ, հլը թող մի հատ վիժվածք կանգնի Երևանում, ինձ ասի, որ ես Երևանում ապրելու իրավունք չունեմ, ես կիրովականցի եմ, մեջտեղից կպատառոտեմ, հլը թող մի հատ տենց մեկը հայտնվի, էլես 36 տարիներիս ընթացքում մեկը չի եղել, որ նմանատիպ խիզախություն դրսևորի։ Սա համակարգված երևույթ է։ Ինչու են այդպես անում? Անում են, որպեսի Հայաստանի բնակչությունը, Հայաստանի, որը դեմոգրաֆիկ խնդիրներ ունի, որը սահմաններ պահելու խնդիրներ ունի, ծնկի եկած վիճակում մնա։
120.000 բնակչությունը Արցախի, որը ես հույսով եմ կտալհանվի մինչև վերջ, որպեսի ռուսների քիթը մի հատ մխ կտա, որ հասկանան, որ հայերը իրենց հիմք չեն տալու, որպեսի իրանք իրենց դավաճանությունը շարունակեն եւ մնան Արցախի հողում, մեր Սուրբ հողում։ Չնայած մեծ է հավանականությունը, որ 20-30.000 մարդ պատանդ կվերցնեն, որպեսի իրենց ներկայությունը ապահովեն, բայց հիմա դրա մասին չի խոսքը։ Հիմա մեր վերաբերմունքի մասին է խոսքը։ Ես հասկանում եմ, նյութապաշտությունը, բարոյազրկումը, դեգրադացումը բերել է նրան, որ մարդիկ չեն հասկանում ինչ են անում։ Լավ, ռուսները եկան, գները բարձրացրեցին տների եւ այլն եւ այլն, թքած իրանց վրա, բայց ոնց կարելի է սեփական ազգի այդ էլ ցեղասպահետն է ցեղասպանության ենթարկված մարդկանց հանդեպ նմանատիպ դրսևորումներ ունենալ, տները թանկացնել, ասել, որ ձեր համար ավելի թանկարսին ավելի էժան կտամ։ Մարդ ինչքան վիժված պետքա լինի, յան ազգանուն ունենա, բայց մեջը հայեցի որևէ բան չունենա։ Ես այսպիսի վերաբերմունք չէի սպասում, որ Հայաստանում գոնե գետ մի մարդ արցախցիների հանդեպ կդրսևորի։ Տարբերակեք Ղարաբաղյան կլանը արցախցիներից, ինչպես Հայաստանի Հանրապետությունում մենք տուժել Լևոնիզմից, Քոչարյանիզմից, Սերժիզմից, հիմա էլ վիժվածքներից Նիկոլիզմ անունով, այդպես էլ արցախցիներն են տուժվել Ստեփանակերտում եւ մնացած բոլոր բնակավայրերում։ Ձեզ թվում է, թե նրանք տենց ոսկեղենի մեջ են ապրել, հա, կյանք են տեսել, շուրջ 30 տարի բացի բանակում աշխատելուց, բանակում ծառայելուց ուրիշինչ աշխատանք են այդ մարդիկ ունեցել ու նմանատիպ վերաբերմունք դրսևորել։ Ինչա, վաղնել կանգնելու եք, ասեք, սյունեցիները Երևանում տեղ չունեն, Սյունիքը գնայիք, պահեիք, բա դուք ինչ անեք, արա, դուք երևանցիներով վաբշե ով եք, ինչ արմատներ ունեք, հլը մի հատ մտածեք, դուք որտեղից եք եկել, Մշեչից, Մշո տարածքից չեք եկել, կամ Ղարսից չեք եկել, կամ Վանից չեք եկել, այդ որ մեկը կարաք պարծենակ, ասեք, Էրեբունիից ենք, հը՞, կամ ով ես բարոյական իրավունք տվել առհասարակ, դուք որոշեք, թե արցախցին կամ որևէ կիրովականցին կամ գյումրեցին որտեղ պետք է ապրի, ով եք դուք այդ ոչնչություններ։ Ես ես թեման համարում եմ փակ և բոլոր հայերին կոչ եմ անում, որպեսի դուք հայություն դրսևորեք ձեր ազգի հանդեպ, արցախցիների հանդեպ, ունեցեք երկարաժամկետ մտածելակերպ, էտա վրացիների չափ խելք չունենք, հա, սա էլ ասեմ, այս թեման փակենք։ Հայաստան հազարավոր, տասնյակ հազարավոր ռուսներ եկան, բազմաթիվ շփումներ եմ ունեցել ու մինչև օրս էլ բիզնես շփումների մեջ եմ նրանց հետ, ինչ խնդիր առաջացավ, ի տարբերություն հայերի, վրացիները այնքան խելացի գտնվեցին, որ հարկային դաշտում փոփոխություն իրականացրեցին օպերատիվ կերպով եւ 1% հարկ սկսեցին դրանցից վերցնել, որպեսզի նրանք չլքեն Հայաստանը, այդ ֆինանսները մնա Վրաստանը, մնա վրացիներին, որպեսզի իրենց հարկային դաշտին վճարումներ անեն, ոչ օրենսդրական դաշտի միջոցով, բայց մեսիջների միջոցով կոչ արեցի, որպեսզի այնտեղ գները չբարձրացնեն տների, որպեսզի կրկին փախստականները Ռուսաստանից չլքեն եւ այդ փողերը մնան Վրաստանը։ Մենք ինչ արեցինք, ագահավարի Երևանում, աշխարի կենտրոնում, հա, Նյու Յորքից, Դուբայից կրկնակի անգամ տան գներով սկսեցին բնակարան տալ, դրա համար թողեցին, գնացին ռուսները, գնում են Վրաստան, նախընտրեցին գնալ Պորտուգալիա, որովհետև Պորտուգալիան եւ Հայաստանում նույն հարկերն են, նույն տների գներն են, սա է կարճաժամկետ ագա նյութականացված փողամոլ մթնոլորտում ձևավորված մարդկանց մոտեցումը, իսկ պետությունը մենք որպես այդպեսին պետություն չունենք եւ մնացել է ընդամենը մի քայլ վերածվել ազգ պետության, այսինքն ազգը պետք է ինքը իրենով պետություն լինի իր բոլոր բարոյական դրսևորումներով, իրենց փոխհարաբերություններով։ Դրա համար է կարևոր, որ մենք արցախահայությանը մեր գիրկը վերցնենք, որ այդ մարդիկ չթողեն, չլքեն Հայաստանը, որ մենք վաղվա մեր օրը չմտածենք, թե ով պիտի սահմանում կռիվ տա Սյունիքում, եթե որևէ մեկին թվում է, որ այդ կռիվը չի լինելու, ապա ինքը տգետ է, չարաչար սխալվում է։ Այս թեման ես համարում եմ փակ եւ եւս մեկ անգամ ասում եմ, դիմում եմ արցախցիներին, նմանատիպ վերաբերմունք ձեր հանդեպ դրսևորողների դեմքին թքեք, նրանք հայ կոչվելու իրավունք չունեն, սա ձեր հայրենիքն է եւ Հայաստանի Հանրապետություն կոչվող հայրենիքում, երկրում, դուք բոլոր վայրերում
ապրելու իրավունք ունեք, կլինեն դա գյուղական համայնքներ, թե քաղաքներ, դուրք չտաք որևէ նմանատիպ կենդանիների վերաբերմունքին, չհիասթափվեք եւ ամենակարևորը որևէ պարագայում չլքեք Հայաստանը։ Եթե Արցախը չկարողացանք պահել, Հայաստանը պահելու ենք։ Հիմա ես հանրադառնամ երկրորդ խնդրին, ինչի շուրջ ուզում եմ խոսել։ Մենք լուծումներ ենք անվերջ փնտրում, լավ, ինչպես է իրավիճակից դուրս գալ, ինչ կարելի է անել։ Իսկ շատ կյանքի օրինակ կբերեմ, հա։ Երկու սենյականոց բնակարանում ենք ապրում, թշնամին դուրը ջարդել ու ներս է մտնում, ու ննջարանում պարզվում է, որ բարեկամս իրականում բարեկամ չի, թշնամու գործակալն է, եւ ամեն կերպ փորձում է դուրը ներսից բացել։ Ես ինչ պետք է անեմ ձեր կարծիքով? Սա ամենահասկանալի լեզվով եմ ձեր հետ խոսում, որպեսզի շատերի համար ընկալելի լինի, առանց փիլիսոփայական ինչ-որ մտորումների։ Ես առաջի հերթին պիտի ազատվեմ ներքին դավաճանից, որոնց Նժդեհը անվանում էր ներքին թուրք կամ տականք։ Ես մինչև չկարողանամ տականքի հարցը ներսում լուծել, ես չեմ կարող արտաքին թշնամուց պաշտպանվել։ Անտրամաբանական կլինի, չէ՞, որ այս երկու թշնամիների առկայության դեպքում ես սկսեմ գոռալ, աղաղակել հարևան բնակարանի հարևաններին, կոչանել, եկեք ինձ օգնեք։ Լավ, բայց հարևանները ասելու են, բա դու ի՞նչ ես անում, որ ես գամ քեզ օգնեմ։ Չէ, դու թույլ ես, դու կռիվանել չգիտես, դրա համար ես չեմ գալու քեզ օգնեմ, որովհետև երբ որ ինձ վրա հարցակվեն, դու էլ չես գալու ինձ օգնես, որովհետև դու թույլ ես, դու ներսի խնդիրները չես կարողանում լուծել։ Հետևաբար, առաջնահերթություն այսօրվա հայության համար մենք կարող ենք անվանել ներքին տականքից ազատվելը։ Այսօր ովքեր են այդ մարդիկ, դրանք այն խմբավորումներն են, խմբերն են, որոնք հայ ազգին գցում են դեգերումների մեջ, անվերջ բարոյապես հոգնեցնում, անվերջ բարոյապես նվաստացնում, ես էլ չեմ խոսում թարանի մասին։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ցույցեր են կազմակերպում, բայց իրական նպատակ ունենալով ապահովել իշխանություն ուզորպացրած թուրքական, ռուսական գործակալական ցանցի հանդեպ, որովհետև նրանք գործում են մի ծիրում։ Հիմա օրինակ կբերեմ, ընդամենը մեկ օրինակ։ Հայտնի թուրք վիժվածքը, որը հայտնվել է Հայաստանի Հանրապետության իշխանության գլխում, հայտարարում է, որ մենք խաղաղության դարաշրջան ենք հայտարարում։ Իհարկե շատերն են ընդդիմանում, ասում են, խաղաղություն ինչի հաշվին, պարզվեց, որ Արցախի հաշվին։ Բայց միևնույն խաղաղության տրամաբանության ծիրում հայտարարություն է անում, օրինակ, մանդատավոր իրականում ժողովրդի մանդատը չունեցող, բայց պայմանավորվածությունների արդյունքում մանդատ ձեռք բերած Նիկոլ Փաշինյանի հետ պայմանավորվածությունների արդյունքում մանդատ ձեռք բերված Ոման Թևանյան։ Մի փոքրիկ անցյալի ծանրադարձ կատարեմ, Նոյան Տապան լրատվականում մի օր հարցազրույց տալուց ես ասացի, որ Ալիևի հողորտանքին առայն որ Զանգեզուրը դա Արևմտյան Զանգեզուրն է իբրև, մեծ թուրքական Զանգեզուրի արևմտյան հատվածն է, և նա հայտ ներկայացրեց այդ թվում և Զանգեզուրի հետ կապված, ես ասացի, որ մենք մի պատասխան պետք է հնչեցնենք, ծովից ծով Հայաստան, որպեսի նրա քիթը մի քիչ մխկտա, և ասացի, որ այսօրվա միջազգային հարաբերությունները սկսել են նմանվել փողոցային հարաբերությունների, այսինքն հարգում են նրանց, ովքեր կարողանում են իրենց տղամարդավարի դրսևորել։ Այս հարցազրույցից հետո Սույն Անձնավորությունը Ֆրանսիայի հրապարակում հայտարարություն արեց, որ ամեն ինչ պետք է անենք, որպեսի, լսեք, որպեսի տղայական բարքերով ապրող մարդիկ հանկարծ իշխանության չգան, և որ ամենակարևորն է, արկածախնդիրները իշխանության չկան։ Այսինքն, եթե դու պատմական արդարություն վերահաստատելու մասին ես խոսում, դու արկածախնդիր ես,
Եվ եթե դու ճշգրիտ գնահատական ես տալիս խուժան հարաբերություններին, որոնք տիրում են այսօր միջազգային հարաբերություններ, միս դուք բոլորը դրա ականատեսնեք, որ ընդունում են եւ հարգում են նրանց, ովքեր ուժեղը իրենց տղամարդու պես է պահում, ստացվում է, որ այս անձնավորությունը նույն ծիրումը գործում իջ Նիկոլ Փաշինյանը, որովհետև մինչ օրս միայն Նիկոլ Փաշինյանն է ընդդիմացել ազգայնականությանը եւ նմանատիպ հայտարարություններ անող մարդկանց։ Ավելին, ընդամենը 2 օր առաջ ցույն անձնավորությունը հայտարարեց, որ ավելի լավ է փողոցում, քան թե խրամատում։ Ինչ է սա, եթե ոչ բարեյա զրկման քաղաքականության շարունակություն, խաղաղության դարաշրջանի շարունակություն։ Այսինքն հայ ազգը ողնաշար չպետի ուղի։ Հայ ազգը հայրենապաշտ չպետի լինի, հանուն հայրենիքի պատրաստ չպետի լինի իմաստալից մահով մեռնել եւ չպետի իմանա մերցնել։ Նա պետի փողոցում ստրուկի պես այլ երկրների, այլ կենտրոնների հրահանգները կատարի, գցի ազգին դեգերումների մեջ, որպեսի իրենք այս բանդաները կարողանան շարնակել իրենց խրախ ճանքը ժանդախտի ժամանակ։ Կոչեր են անում, ասում են, փակեք ձեր բիզնեսները, գործադուլ իրականացրեք։ Միևնույն ժամանակ իրենց բիզնեսները չեն փակվում, ձեր մոտ հարցեր չեն առաջանում։ Ի վերջո, ինչպես ստացվեց, որ 2018 թվականի խեղաթուրության հետևանք որպես, այդպես էլ արականացես չտեսա, չեղանք Սերժ Սարգսյանի ձերբակալության, չէ՞ որ հայտարարվեց, որ Սերժ Սարգսյանը խաբեբա է, թալանչի է, Արցախը ուզում է հանձնել, ուստի նրան պետք է մերժենք, որպեսի Հայաստանում արդարակարգ հաստատվի, օրենքի գերակայություն լինի, եւ ի՞նչ, Սերժ Սարգսյանը ազատության մեջ է, Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, դավաճան ակնհայտ, լկտի դավաճան Լևոն Տեր-Պետրոսյանը, ով որ կոչ էր անում անվերջ հանձնել Արցախը, այստեղ կարող են ընդդիմանալ, ասել, նա կոչ չէր անում հանձնել Արցախը, նա ասում էր, այդ հողերը ազատագրված չեն, միջազգային հանրությունը չի ընդունի, լսեք, այդ միջազգային հանրությունը ընդունեց ցեղասպանությունը ազերը, այդ Կասպյան ցեղախմբի կողմից իրականացվող, եկեք այդ անունը չտանք, հա, Ադրբարանիստանը, հա, այդ Մերս Կասպյան Խազարներ դրանց անվանենք, որովհետև դրանք ջհուդացված թուրքեր են, եկեք այդպես անվանենք, այդ չդատապարտեցին, հա, որևէ մեկը ինչ-որ գործողություն արեց, դատապարտեց, ասեց, արգահատել է, ինչ ես անում, դադարեցու ցեղասպանություն, որևէ մեկը ցեղասպանություն բառը օգտագործեց, էթնիկական զտումը ցեղասպանությունը, որևէ մեկը ինչ-որ բան ասեց, ու մենք պետք է հաշվի նստենք այդ միջազգային հանրությանը, ովքեր են այդ միջազգային հանրությունը, չլինի այդ այն նույն շրջանակն, որը 20 թվականին որոշեց, որ համայն աշխարհի բնակչությունը պիտի կրճատվի եւ մինչ օրս լկտիաբար այդ հայտարարությունները շարունակվում են։ Դրեցին ամբողջ աշխարհի տնտեսության մաման ամանչաման արեցին։ Նույն 20 թվականին լրությամբ հետևում էին, թե ինչպես է պատերազմ ընթանում 5 պետություն, ինչպես է մի փոքրիկ պետության դեմ պայքար մղում։ Այդ չի միջազգային հանրությունը։ Ինձ սպանում են ինձ, ու դուք ասում եք, եկեք միջազգային հանրությանն նայենք։ Ես ասում եմ, արդարություն, պատմական արդարություն եմ հաստատում, իմ հայրենիքը վերադարձնում եմ, հենց այս գաղափարով էլ 90-ականներին ազատագրվել էին այդ 7 շրջանները, որովհետև քաջարիները համարել են, որ դա մեր պատմական հողերն են, ու ինչ որ Մոսադի փեսը հայտարարում է, որ դա ձերը չի, միջազգային հանրությունը չի ընդունի, չլինի այդ Մոսադն է միջազգային հանրությունը, ԼՏՊ-ը։ Այս ամենը ձեզ բավարար չի, որ մենք հետևություն անենք եւ ձերբազատվենք այս մանիպուլյացիաներով զբաղվող թե ինդիմությունից, թե իշխանության եկած թուրք-ռուսական գործակալներից։ Հա, թուրք-ռուսական, դրանք արևմուտքի հետ որևէ կապ չունեն։ Մի հատ հիշեք, հա, 18-ին Բոլտոնը եկավ, ասեց, եթե հեղափոխություն եք արել, դե ամերիկական զենք ենք առաջարկում, արեք։ Դա ինչի՞ չարա։ Ձեզ հարց եք տալիս։ Որովհետեւ բոլորը հատուկ ծառայությունների մակարդակով գիտեն, թե սրանք ովքեր են։ Եվ սրանք գործում են թուրք կրեմլովսկի ջհուդների դրամաբանության ծիրում, պրոյեկտների ծիրում։ Ավելին, ինչու մինչ օրս Իրանի հետ ռազմաքաղաքական դաշնակցության պայմանագիր չի կնքվում։
Շատերը կարող են ասել, որ միանանք սանկցիաներ Հայաստանի վրա եւ այլն եւ այլն։ Չէ, մենք ունենք սփյուռք, որը կարող է ապահովել, որպեսզի մեզ սանկցիաների տակ չդնեն։ Ավելին, եթե Իրանի հետ հարաբերությունները արևմուտքի այդքան վատն են, ինչու վերջերս 6 միլիարդի սանկցիաները հանեցին Իրանից։ Եվ ի վերջո, եթե ինձ ցեղասպանում են եւ ես ունեմ ընդամենը մի հնարավորություն, մի ձեռք է, որ մեզ մեկնում են, դա Իրանն է, ինչու չեմ այդ ձեռքը բռնում։ Ինչ որ որևէ մեկը կարող է ասել, որ այս տարածաշրջանում այսօր թուրքական գործոնը զսպող որևէ այլ իրական ուժ գոյություն ունի, Ռուսաստանն է զսպում, հա, դրա համար Ռուսաստանը ՆԱՏՕ-ի անդամ շեշտում են, որ ամենուր ասում են Հայաստանը գնում է դեպի ՆԱՏՕ եւ այլն եւ այլն։ Ոնց Հայաստանն է գնում դեպի ՆԱՏՕ, բա տավարիշ չի Կրեմլովսկի խասիդի, բա այդ Թուրքիային ինչի բերեցիք Արցախ, համատեղ շտաբ ստեղծեցիք, դուք չբերեցիք ՆԱՏՕ-ն Իրանի հյուսիսային սահմանների բերան տեղակայեցիք, ես բերեցի։ Այս տրամաբանական շղթաները բոլորը բաց են թողում, չեն հասկանում ինչա տեղի ունենում։ Իսկ որպեսի հասկանան ինչ է տեղ ունեմ, անհրաժեշտ է ներսը մաքրել։ Ներսը մաքրել, թույլ չտալ, որ մեր քաղաքական դաշտում գործեն մարդիկ, ովքեր մեր ազգը դեգերումների մեջ են կողում։ Այսինքն, արևմտամետես, թե ռուսների կողմնակիցս եւ այլն եւ այլն։ Բա հայամետները ովքեր են։ Հայամետները ովքեր են, ովքեր են այն մարդիկ, ովքեր սեփական ներուժի վրա հիմնված հավատում են հայկականությանը։ Ու վստահ եմ, որ կարող է հայությունը իր սեփական հարցերը լուծել։ Այո, հարաբերություններ պետք են ողջ աշխարհի հետ, բայց միայն ու միայն մի դեպքում դու կարող ես ճիշտ դիվանագիտություն վարել, եթե դու հայամետ ես ու հայակենտրոն ես, եւ քո հիմքերը, բացառապես հայկական են, ու դու սկսում ես վարել դիվանագիտություն սպասարկելու համար բացառապես հայկական շահերը, համադրելով այդ շահերը երբեմն այն շահերի հետ արտաքին, որոնք համընկնում են քո շահերի հետ։ Հակառակ դեպքում դու միշտ պարտված ես լինում, բացարձակապես միշտ, որովհետև դու ստրկամիտ օտարամոլ խամաճիկի կարգավիճակ ես ձեռք բերում։ Սա է միջազգային հարաբերությունները։ Ու եթե որևէ մեկին թվում է, թե դավաճաններին հարգում են, ընդունում են, սիրում եւ պաշտում են, դուք սխալվում եք։ Թուրքը, որ թուրք է, ինքը անգամ դավաճաններին չի սիրում ու չի ընդունում։ Այսօր մենք ականատեսն ենք լինում, թե ինչպես են դավաճաններին ձերբակալում, եւ սա ընդհանրապես սկիզբն է։ Ես մեզ ցավ եմ ապրում, որ այդ մարդիկ յան վերջացածով ազգանուններ են կրել երբևիցե։ Ես ազգանուններ չեմ տալիս, չեմ ուզում ինչ որ մարդկանց ավելորդ խոսակցությունների շարժարի տալ։ Ես իմ ասելիքը բազմիցս ասել եմ, ներկայացրել եմ։ Լավ հիշեք, տիեզերքը աշխատում է բումերանգի սկզբունքով։ Ինչ կտաս, այն էլ կստանաս։ Սա է սկզբունքը։ Հետևաբար, այս թեման ևս փակելու համար կրկնում եմ, մենք պետք է ձերբազատվենք մեզ դեգերումների մեջ գցող քաղաքական բոլոր ուժերից, վստահենք բացառապես այն ուժերին, որոնք կխոսեն, դեռ ևս շատ քչերն են անհատական մակարդակով են խոսում, շատ քչերն են, որ խոսում են դրա մասին, բացառապես հայկական ներուժին կհավատան, կոչ կանեն ազգ բանակի վերածվել, ազգ պետության վերածվել, հիմնվել միայն սեփական ուժերի վրա։ Իսկ այդ սեփական ուժերի հանդեպ ովքեր կասկածանքներ ունեն, երբ ես կխոսեմ Թուրքիայի նպատակների մասին, դուք կհասկանաք, թե ինչպիսի իրականում թեկուս ռեսուրսային ներուժ ունենք, եթե մարդկայինը մի կողմ դնենք։ Բնական ինչպիսի ռեսուրս ունենք։ Երկրորդ քայլը, որ պետք է իրականացվի մեծ աղբահանությունից հետո, դա մեծ հայրենադարձությունն է։ Սրա մասին ես շատ եմ խոսել, մեծ հայրենադարձություն։ Այսինքն, համայն հայությունը պիտի վերադառնա իր հայրենիք, այլ տարբերակ չկա։ Եթե ոմանք կհամարեն սա անհնարին, որ անհնար է մարդկանց պարտադրել վերադառնալ հայրենիք,
Ապա նրանք, ովքեր չեն ցանկանա վերադառնալ հայրենիք, մենք ստիպված կլինենք, պարտադիր կլինենք պերսոնա նոն գրատա համարել եւ առնվազն 50 տարով նրանց զրկել Հայաստանի Հանրապետություն վերադառնալու իրավունքից, ինչպես նաեւ կլինի նրանց ունեցվածքից զրկելու որոշում։ Ուրեմն, մինչև դու քո կողմից քո պարտականությունը չկատարես, խոսքը փողուարկելու մասին չի։ Այս աշխարհում միայն փողը չի որոշողը։ Շատերի համար է որոշողը փողը, բայց ոչ։ Քո պարտականությունն է ապրելով Հայաստանի Հանրապետությունում ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ այդ անվտանգությունը վերաբերվում է ոչ միայն ռազմիդաշտում, այլև տնտեսական անվտանգությանը, մշակութային անվտանգությանը, կրթական համակարգի անվտանգությանը։ Դուք պատկերացնում եք, ինչպիսի ներուժ ունի հայությունը ողջ աշխարհում։ Անհրաժեշտ է իրականացնել մեծ հայրենադարձություն, մարդկանց կոչանել, որպեսզի այդ հայրենադարձության մասնակիցներ դառնան։ Իսկ ինչպիսի նախապայման է պետք, որ մարդիկ սիրով վերադառնան, այլ ոչ թե պարտադրված։ Աղբահանությունից անմիջապես հետո անհրաժեշտ է արդարակարգ հաստատել Հայաստանի Հանրապետությունում։ Մարդիկ արդարության բացակայության պատճառով են լքել Հայաստանի Հանրապետությունը, իրենց հայրենիքը։ Արդարության բացակայության, օրենքի չգերակայության պատճառով են լքել, որովհետև անհավասարություն է եղել։ Իսկ երբ աղբահանություն տեղի կունենա, արդարակարգ կհաստատվի, կլինի օրենքի դիկտատուրա, որի առջև բոլորը հավասար կլինեն։ Եվ այդ օրենքները ոչ միայն սահմանադրության վրա հիմնված կլինեն, այլ նաև բարոյականության վրա հիմնված կլինեն։ Այդ դեպքում բոլորը, համայն հայությունը մեծ սիրով կվերադառնա Հայաստան։ Ու դրանից հետո մենք կտեսնենք ծովից ծով Հայաստան է դառնում, թե օվկիանոսից օվկիանոս Հայաստան։ Անվտանգության ոլորտում մեծ հայրենադարձությունից հետո մենք կարող ենք ազգ բանակի վերածվելով, ազգ պետության վերածվելով ապահովել մեր անվտանգությունը։ Ահռելի, ահռելի, աննկարագրելի գիտական պոտենցիալ մենք կարող ենք ունենալ մեծ հայրենադարձության հետևանքով եւ արդյունքում։ Ել չեմ խոսում ֆինանսական ներհոսքի մասին, մտավոր ներհոսքի մասին։ Սրանք են լուծումը իմ խորին համոզմամբ։ Առհասարակ ուզում հիշել, հա, դիագենեզը, ասում է, ժողովուրդը բազմաթիվ է, մարդիկ են քիչ։ Այսօր մենք մարդկանց կարիք ունենք։ Իսկ ես մարդ եմ համարում բոլոր նրանց, ովքեր նույնականացվում են հայկականության հետ, օտարամոլ չեն եւ հավատում են սեփական տեսակին։ Եվ այսօրվա այս ուղիղ եթերի իմաստներից մեկը կայանում է նաեւ այդ թվում եւ նրանում, որ ես ուզում եմ կոչանել, որպեսի սթափվեք, դուրս եկեք ողբի մեջից։ Ողբի միջոցով մեր ողնաշարը կոտրում են։ Արդեն քանի 100 տարի է մենք ողբ ենք քարուզում, ողբի միջավայրում ենք։ Այնինչ մենք արդեն պարտավոր ենք սթափվել, ողնաշարները սուղել, վրեժ քարոզել ու վրեժ պահանջել, վրեժ իրականացնել։ Մենք պարտավոր ենք հայրենապաշտությամբ լցվել ու ասել. Արարիչ հայրենիք ազգ, ուրիշ ոչինչ չկա։ Չնայել չորս բոլորը ինչ ա կատարվում, ինչ կարծիք կունենան, մեր խնդիրը վրեժն է, եւ այդ վրեժը կարող է տարբեր դրսևորումներ ունենալ, այդ թվում եւ այսօր Արցախա բնակ հայերի եւ Հայաստանա բնակ հայերի հարաբերությունների մասին է խոսքը։ Եթե դրանք կլինեն դրական բարոյապես հարուստ հարաբերություններ, դա էլ է վրեժ թշնամու հանդեպ, որովհետեւ մենք ցույց ենք տալիս, որ պարակման ենթակա չենք։ Հիմա երևի վերջի թեմային ես անդրադառնամ, այսօր փորձելու եմ մաքսիմալ կարճ խոսել։ Ես հիշեցնում եմ, որ մենք պատերազմել ենք 5 պետությունների դեմ։ Դա Մերս Կասպյան խազարների ստեղծած բանդան է՝ Պակիստան, Թուրքիա, Իսրայել, չեմ խոսում տերորիստական խմբավորումների մասին, կարող եմ այդ թվում նաև անվանել Ռուսաստանի դաշնություն եւ վերջիններից օգնող եւ զենք մատակարարող Բելարուս, պոլոնեզները, որ մատակարարում էին, եւ
Ինչու ոչ արևմուտքը իր հանցավոր լռությամբ։ Հետևաբար մի կարծեք, որ դուք պարտվել եք, որ մենք պարտվել ենք, մենք չենք պարտվել, մենք այնքան զորեղ ենք, որ շուրջ 50 օր տարածաշրջանի ամենահզոր պետություններին կարողացել ենք դիմակայել, մենք այդ ազգն ենք, մենք այդ ազգն ենք, որ մերցնել գիտենք, եւ հիմա մեր խնդիրն է, որպեսզի այդ զգացողությամբ շարունակենք ապրել եւ մաքրազերծենք Հայաստանը գործակալական ցանցերից եւ գործակալներից, դրանց էլ դավաճան չանվանենք։ Դուք Նիկոլին դավաճան եք անվանում, մոռանալով, որ թուրքը չի կարող հային դավաճանել, հային հայը կարող է դավաճանել, իսկ իմ խորին համոզմամբ հայը չի կարող դավաճան լինել, սա էլ ֆիքսեք։ Հիմա Թուրքիայի մասին շատերին թվում է, թե Թուրքիայի գերնպատակը նա է, որ պանթուրանական ծրագիրը իրականացվի եւ այլն եւ այլն։ Իրականում պանթուրանական ծրագիրը կառավարվում է Մեծ Բրիտանիայի կողմից, որովհետև Կարմիր Խալիֆատ կամ Մեծ Թուրան ծրագիրը դա բրիտանական ծրագիր է, կրկին խազարների կողմից կառավարվող։ Հիշեցնեմ, որ խազարներ են կոչվում այն թուրքական թուրքալեզու ժողովուրդները, որոնք ժամանակին Ղրիմում եւ այդ շրջաններում ապրելով ընդունել են հուդայականությունը եւ միգրացիայի արդյունքում հայտնվել են Նիդերլանդներում, Շվեյցարիայում, Լոնդոնում։ Այսօր Լոնդոնի Սիթին կառավարվում է խազարների կողմից, որոնց վառ ներկայացուցիչներից մեկը այդ թվում եւ Ռոտշիլդն է։ Սա դավադրապաշտություն չէ, դուք սա շատ հեշտ կարող եք պարզել, պատմություն կարդացեք եւ ամեն ինչ ձեր համար պիտի հասկանալի դառնա։ Հենց սա է պատճառը, որ ջհուդական պետությունը եւ Կրեմլի ջհուդները այսօր օգնում են մեր Կասպյան խազարներին։ Ի վերջո Ալիևի կնոջ կլանը, Փաշայևները, դրանք լեռնային խազարներն են, ջհուդներն են։ Ի վերջո Գոդնիսանովը, ով Ռուսաստանի արտաքին հետախուզության բանդա կոչվածի ղեկավարի հետ հանդիպումներ էր ունենում, սեփական ինքնաթիռով թռնում էր Բաքու 20 թվականի պատերազմի ժամանակ, Գոդնիսանովը համաշխարհային հրեական ասամբլեայի փոխնախագահն է։ Հետևությունները ինքները տարեք։ Ավելին, կարդացեք, գտեք, կարդացեք Իսրայելի արտաքին գործերի փոխնախարարի հարցազրույցը, թե նա ինչպես է Իրանը եւ Հայաստանը անվանում թիրախային պետություն, որոնք պետք է ոչնչանան։ Հիմա Թուրքիայի մասին։ Գրկին էս երրորդ անգամ մաս։ Բացի պանթուրանական ծրագրից գոյություն ունի նաեւ Էրդողանական ծրագիր։ Սա ամբիցիոզ ծրագիր է, իր սեփական ամբիցիաներն են։ Եվ բացի նրանից, որ Թուրքիան կառավարվում է Մեծ Բրիտանիայի կողմից, հատուկ ծառայությունների կողմից, որոնք խազարների ջհուդների կոնտրոլի տակ են գտնվում, գոյություն ունեն նաև սուֆիստներ, թուրք սուֆիստներ։ Սա Թուրքիայում կոնցեպտուալ իշխանություն իրականացնող խմբավորումներ են։ Կարող են նրանց կրոնական անվանել, բայց նրանք իրականում կոնցեպտուալ են եւ թագնագիտական են։ Նրանք են փորձում ավելի մեծ ազդեցություն ունենալ Էրդողանի վրա։ Էրդողանը 2006 թվականից սկսած Տիգրիս եւ Եփրատ գետերի վրա սկսեց կասկադներ կառուցել։ Արդյունքում 2012 թվականին 19 պլատինա կառուցելուց հետո Սիրիայում պատերազմ սկսեց։ Ինչու? Որովհետեւ նա կառավարում էր ջրային պաշարները, որոնք Տիգրիս գետով գնում էին դեպի Սիրիա, այնուհետև Իրաք։ Ինչ տեղի ունեցավ։ Փակելով այդ կասկադներից մեկը, Սիրիան զրկվեց ջրից, գյուղացիները ոտքի կանգնեցին, հրահարում սկսվեց եւ այդ առիթ հանդիսացավ, որպեսի Թուրքիան, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ տարբեր ռադիկալ ուժեր պայթեցնեն Սիրիան։ Եթե որևէ մեկը չգիտի, ապա կարող եք ընդամենը ինտերնետի միջոցով ինֆորմացիա քաղել։ Ինչ է իրենից ներկայացնում հայկական լեռնաշխարը։ Հայկական լեռնաշխարը մենք լավ գեղեցիկ բարք է, կլազիս։ Ջրային պոչամբար է, խմելու ջր։ Ի տարբերություն Վրաստանի, որը գրեթե 200 անգամ ավելի շատ գետեր ունի Հայաստանի հանդեպ, Հայաստանի համեմատ, Հայաստանը առնվազն 1000 անգամ ավելի մեծ խմելու ջրի պաշարներ ունի։
Եվ բոլոր նրանք, ովքեր որ ասում են, որ Հայաստանը բնական պաշարներ չունի, նավթ չունի, գազ չունի, դրա համար պարտվեցին, դա ստոր սուտ է։ Նաև առաջ Հայաստանը լեռնային պետություն է, եւ այստեղ ահռելի պաշարներ գոյություն ունեն, տարբեր տեսակի բնական հարստություններ։ Բայց ամենամեծ հարստությունը դա ջուրն է։ Եվ ի տարբերություն մեզ Էրդողանը դա գիտակցում է։ Եվ Տիգրիսն ու Եփրատը սնող ամբարը ջրային, քաղցրանամ ջրի, հենց Հայաստանն է։ Դա է պատճառը, որ Էրդողանը ամեն կերպ փորձում է Հայաստանի Հանրապետությունը գրավել, որովհետև եթե նա կարողացավ Հայաստանի Հանրապետությունը գրավել, նա կկառավարի ոչ միայն Անդրկովկասը, նա կկառավարի Իրանին, նա կկառավարի ամբողջ արաբական աշխարհը։ Սա է պատճառներից մեկը, որ ուշի ուշո Դամասկն էլ է հետևում Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, Էր-Ռիադն էլ է հետևում այս իրադարձություններին, Նյու Դելին էլ է հետևում այս իրադարձություններին, չնայած Նյու Դելիի շահերը այլ են։ Բայց մենք պետք է հասկանանք, մենք Հայաստանը տալով ի վերջո ինչ ենք անում։ Մեր մահկանացուն ենք կնքել եւ վերջ, հա։ Մենք փոքր ազգ ենք եւ ոչինչ չենք կարողանել։ Իսկ ինչպես է ազգերի փոքրությունը որոշում, երբերից է մտածել եք տարածքով։ Բա այդ ջհուդները ինչի չեն փոքր ազգ։ Բայց այդ շվեցարյան ինչի երբեք չեն անվանում փոքր պետություն կամ փոքր ազգ շվեցարացիներին։ Սա քարոշչության արդյունք է, մենք փոքր ազգ չենք, մենք համաշխարային ազգ ենք, մենք ամենակարող ազգ ենք, մենք հրաշքներ իրագործող ազգ ենք, սթափվեք, ուղղեք ձեր ողնաշարները, դուրս եկեք այդ վատ վիճակից, թույլ մի տվեք, որ ձեզ ճնշեն, լցվեք վրեժով, պատվախնդրությամբ, որովհետև մեր նախնիները մեզ ժառանգություն են տվել, մենք սպառում ենք դա, ի վերջո ժողովուրդ հայ է, այս հողը մերը չի, մենք ժամանակավոր պահապաններ ենք, այս հողը մեր նախնիների հողն է, որ մեզ ժառանգել են, որպեսզի փոխանցենք մեր հաջորդ սերունդներին։ Մենք ինչ ենք փոխանցելու մեր հաջորդ սերունդներին։ Կրկին վիլայետ, թե գուբերնիա մասնատված, իսկ միգուցե արևմտյան ռազմաբազա։ Դուք երբերից է մտածել եք, երբ որ խոսում եք, լավ, ռուսներին մի կողմ դերեցինք արևմտյան ինչ-որ բազա տեղակայելու մասին, դուք մտածել եք, հասկանում եք, որ այստեղ Իրան գոյություն ունի, որը զսպում է թուրքական գործոնը։ Ոնց, այսինքն ուզում եք ասել, որ այստեղ ամերիկյան ռազմաբազա տեղակայվի ու անհրաժեշտության դեպքում, երբ որ նրանք ինքնաթիռներ հանեն օդ, որպեսզի ռմբակոծեն Իրանը, նրանք պետք է մեզնից հարցնեն, կարելի է ձեր տարածքից թռնել, թե ոչ։ Այսինքն մենք Իրանին էլ ենք սարքում թշնամի։ Փոխարենը մենք ամեն կերպ փորձենք Հնդկաստան, Իրան, Վրաստան, Սև Ծով, Հայաստանով դեպի Եվրոմիություն ծրագիրը իրագործենք հյուսիս հարավ, մենք Իրանին էլ ենք, հա, մերժում թշնամի դարձնում։ Իսկ ով է մերժողը, հասկանում եք, գործակալները, ում պետք չի, որ Հայաստանի ողնաշարը ուղղվի, ովքեր չեն ուզում, որ Սյունիքը Հայաստանի անբաժանելի մասը լինի։ Ավելին, եթե ձեզ թվում է, որ Սյունիքի թեման փակ է, դուք չարաչար սխալվում եք։ Նախիջևանի հանդիպումը մի հատ լսեք, ինչի շուրջ էր, ինչ հայտարարություն արեց Ալիևը։ Ցավոք սրտի, 1920 թվականին սովետական իշխանությունները Զանգեզուրը նվիրեցին Հայաստանին, սակայն դա իսկական պատմական ադրբեջանական հող է։ Ինչ եք կարծում, նման հայտարարություն անողը հրաժարվելու է Զանգեզուրի միջանցքից կամ ի՞նչ միջանցք։ Ո՞վ է ասել, որ Արցախը տալուց հետո, երբ թուրքի այդ վիժված խազարների ախորժակը բացվել է, նրանք պետք է ընդառնը մի միջանցքով բավարարվեն։ Ծնկի եկածին մինչև վերջ սպանում են, նվաստացնում են։ Ու եթե ձեզ թվում է, որ եթե ողնաշարները չուղեցինք, որևէ մեկը գալու է մեր փոխարեն կռիվանին, պետություն կառուցի, չեղած պետությունը կառուցի, դուք չարաչար սխալվում եք։ Իսկ թվում է, այսօրվա ասելիքս դուք լավ ընկալեցիք ու հասկացաք։ Ես հիշեցնեմ, որ խոսեցի արցախցիների հանդեպ ոչ թե հարգալից, այլ սիրով վերաբերմունքի մասին, ես խոսեցի ներքին միջավայրը մաքրելու անհրաժեշտության մասին, և ես խոսեցի այն սպառնալիքների մասին, որոնք
կարող են ուղղակի մեզ ոչինչ ասնել եւ ամենայն հավանականությամբ եթե մենք չստապվեցինք եւ չունեցանք ազգայնական մակրայուն հայերի իշխանություն, հենց այդպես էլ լինելու է։ Իսկ վերջում ես ուզում եմ ելույթը այս, ելույթը չէ, ասելիքս ավարտեմ Գարեգին Նժդեհի խոսքերով. Քանի դեռ սուրն է կառավարում աշխարը, ձիթեն ու ճյուղով զինված լինելը ծիծաղելի եւ անգամ ամոթալի։ Ուժեղինն է աշխարը, հայրենիքը, ազատությունը, ամեն ինչը։ Ուզում ես փրկել եղիր ուժեղ, քանզի թույլերը բարեկամներ չեն ունենում աշխարում։ Իսկ ուժդ ազատություն տա, ուժիդ ազատություն տալու համար ցույց տուր երկու բան, որ գիտես մեռնել իմաստալից հանունի, այլ ոչ թե կրավորական մահով, եւ որ ամենակարևորն է եւ իմ կոչի մեխն է, մերցնել գիտես լծված վրեժով։ Ինքներդ որոշեք, նայեք հայլու մեջ, ձեր աչքերի մեջ ու որոշեք, կամ դուք Նժդեհի շարնակությունն եք, Անդրանիկի շարնակությունն եք, Մոնթեի շարնակությունն եք, կամ էլ որևէ բառ էլ երբևէ չխոսեք ու չասեք, որ հայ եք։ Ես այլ կերպար չգիտեմ։ Հայ այդպիսին է լինում։ Հայրենապաշտ, ինքնապաշտպանության պատրաստ, բարոյապես կայուն, ոչ թե նյութապաշտ, այլ ազգապաշտ, ցեղապաշտ, իր նախնիների պաշտող։ Այսօրվա ձեր նյութական աշխարը ոչնչանում է ձեր աչքերի առաջ, ու դա դուք չեք տեսնում, դուք չեք հասկանում։ Ես բոլորիդ մաղթում եմ, որպեսզի դուք կարողանաք վերադառնալ սեփական արմատներին, եթե դուք ձեզ հայ եք համարում։ Այո, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։